Ամ Բարսեղյան, ինչով եք պայմանավորում բավականին այս պասիվ իրավիճակը։ Հանրությունը սովոր է զանազան աժյոտաժներով, ավտոներով տանել բերելով, ընտրակաշարքով խթանելով, հազարումի բաներով ընտրական ակտիվությունը բարձրացնել, կեղծ ակտիվությունը բարձրացնելու բաներին։ Սա ուղղակի ինձ հուշում է, որ ամեն ինչ հանդարտ է առայժմ կոնե։ Սարսափելի բան չկա, ընտրությունները նրանց համար են, ովքեր հետաքրքրված են իշխանություն ձևավորելով։ Հետաքրքրված չլինելու պատճառներն էլ տարբեր են։ Կարող են լինել մարդիկ, ովքեր կհամարեն, որ ով էլ ընտրվի լավ է, մարդիկ կան, ովքեր որևէ մեկին չեն վստահում և համարում են, որ մասնակցել մի մաս չունի։ Ոչ մի սարսափելի բան չկա դրա մեջ, ես թվում է։ Պարոն Վարդանյան, Սյունիքը օրինակ արդեն իսկ արձանագրել են, թե ինչպես է իշխող քաղաքացիական պայմանագիրը ավտոմեքենաներով ընտրատեղամաս ընտրողներին տեղափոխում։ Գյումրիում օրինակ ձեր շտաբը որևէ այդպիսի ահազանգ ստացել է առավոտից ինչ-որ խախտումներ։ Առայժմ չունենք մենք նման բան, կորիսից ես տեսա կադրերից ինչ-որ բաներ, վստահաբար չեմ կարող ասել ով էր կազմակերպիչը, բայց հիշեցնում էր 17 և ավելի վաղ թվականների եղած ընտրությունների այդ խառնաշփոթը կամ այսպես կոչված չակերտավոր կազմակերպված ընտրությունները։ Գյումրիում առայժմ այդպիսի միջամտության ահազանգ չունենք մենք, և գրեթե բոլոր տեղամասերում մոտավորապես այս անդորն է, նույնիսկ 50-60 մետրի վրա չունենք նման խառնաշփոթ, բայց հիմա ժամը 12:13, տեսնենք օրվա մեջ ինչ կլինի։ Սովորաբար եթե նման բաներ նախապատրաստված լինում են, արդեն այս ժամերին մենք նկատում ենք, Գյումրիում աշխատած լրագրողները դա տեսել են։ Վստահված անձինք ունենք բոլոր տեղամասերում, 82 տեղամասերում ունենք վստահված անձինք, առավոտյան 8-ից 20 պակասից, 7-ից 5-ից, մի տեղում էր, որ մուշի դպրոցում էր թյուրիմացաբար, 4 տեղամասեր այնտեղ, նույն տեղամասին գնացել մեր 2 վստահված անձինք, բայց հետո արդեն վերաբաշխվեցին, գիտենք, ճշգրիտ գրամերով, ռոպեներով։ Առայժմ չունենք, ահազանգ չէ իհարկե, այն որ մասնակցությունը ցածր է, դա հաղորդում են մեզ գրեթե բոլոր տեղամասերից։ Ես ընդհանրապես ապավինում եմ այն մտքին, որ իշխանությունը պատկանում է մարդկանց, իրենք տերն են երկրի և իշխանության, որը ժամանակավոր տալիս են ինչ-ինչ մարդկանց կառավարելու, տեղական, պետական։ Եթե համարում են, որ պիտի այսքան ասիվ լինի ակտիվություն, ինչ անենք։ Անցած ընտրություններին ես վերլուծել եմ իհարկե 96-ից սկսած բոլոր ընտրությունները, մասնակցությունը եղել է Գյումրու մասով տոկոսներով 40-ից մինչև 45-7, չհաշված խայտառակլացոնումները 2005 թվականին, այսպես կոչված հանրաքվեի ժամանակ, երբ 60-քանի տոկոս նկարեցին, ասպարեզ ակումբի դիմաց տեղամաս էր, ամբողջ օրը հետևել եմ մասնակցությունը, եղել է 4-5%, երեկոյան նայում ես այս բաները հանած, ընդհանրապես 40-42% գյումրեցիների երևի թե 10-15% միշտ արդի երկրում է, ծմերային սեզոնին ավելի շատ են, իսկ բացարձակ թվերով 40-ից մինչև 45, 47, 48 000 ընտրող է եղել այսպիսի ընտրություններին, կրկնում եմ, չհաշված են լցոնումների ժամանակները։ Ավելի պասիվ են ասպետության։ Շատ բարդ է համեմատել այս թիմ ընտրությունները 16, 12, 2008, 5 և այլ նախընթաց ընտրությունների հետ, երբ ընտրակերտիկների կամ ընտրությունների արդյունքները անօրինական կերպով փոփոխելու միջոցառումները եղել են շատ ազդեցիկ, գազետների հերթեր տեղամասերի, դրան առաջ ավտոներով տանել բերել, թևերն ընկած տատիկներին տանել բերել և այլն, բարդ է այդ մասնակցության ցուցանիշները համեմատել այս մասնակցության ցուցանիշների հետ։ Ակնկալում եմ, որ այսօրը որևէ ընտրախախտում կազմակերպված, անցագործ, ընտրակեղծիկ տեղի չի ունենա, այս հանդարտությունը կամ անդորը դրա ուղիղ ցուցանիշն է։ Սկոդիոս դեմքերը, որ այս անգամ ըստերության չեն մասնակցում ընտրություններին, որևէ կերպ այս կամ այն դաշինքի կամ որևէ տեխնացուի աջակցում են ուզում։ Իհարկե մենք անհրաժեշտ ունենք պարզելու, թե ով ինչպես է հասկանում օդիոս դեմքը ասելիս։ Որոնք նախկինում հայտ են ներկայացնում։ Հիմա ավելի թեթև է, ճիշտ է, տեխնացուների
287 հոգու մեջ շատ-շատերը շատ երիտասարդ են, որպեսզի կներեք, ես ինչ որ բան իմանամ իրենց մասին, մարդ են, մենք էլ ենք ճահել եղել։ Հա, տարեց մարդիկ էլ կան, հատկապես ցուցակների վերին հորիզոնականներում հանգրվանած։ Այս է, ժողովրդավարության կամ ժողովրդավարական ճանապարհով իշխանություն ընտրելու, եթե կուզեք, առաջին քայլերն են։ Տիմ մակարդակում մի երկու ընտրություն եղել է Կապան Աբովյան հեղափոխությունից հետո, և Գյումրու դեպքում սա առաջին անգամն է, 16-ին է եղել մեկ անգամ, սա պիտի հաշվի առնել, որ տեղի են ունեցել որոշ փոփոխություններ, չեմ ասի, թե արժեքային հեղափոխություն է եղել, ցավոք դա տեղի չունեցավ, և ոնց որ թե առայժմ պետական իշխանությունը մտադիր չէ այդ հեղափոխությունը ձեռնարկել, բայց համենայնդեպս այս գործընթացներին առաջին 3-4 ժամերին մեր հետևելը հուշում է, որ անհամեմատ մաքուր ընտրություններ են, արդարը մի քիչ ուրիշ ձևակերպում է։ Պարոն Բարսուկյան, իսկ վերջում ընտրություններից հետո, եթե ստեղծվի այնպես իրավիճակ, ձեր դաշինքը ո՞ր ուժերի հետ է պատրաստ ընդունել կոալիցիայի հարց, թե ընդհանրապես չեք մտածում։ Ձեր հարցը շանտուրի չեկավ, բանը, ուրեմն մենք մինչև ընտրությունները քննարկել ենք, մինչև քարոզարշավը նույնիսկ դաշինքով քննարկել ենք, մի կողմից ես, մյուս կողմից ռամկավար ազատական կուսակցության ներկայացուցիչները և ժառանգության ներկայացուցիչները, երկար վերլուծելուց հետո հանգել ենք այն եզրակացության, որ առայժմ մենք պատրաստ չենք նման հարցերի պատասխանել, որևէ որոշում, նախնական որոշում, դիրքորոշում, մյուս կողմից էլ մենք չենք կամեցել դրանով ուղղորդել քաղաքացիների կամքը, հրապարակել ենք մեր նախընտրական ծրագիրը, հայեցակարգը, թիրախները, եթե իշխանություն ունենանք ինչ կանենք, և որոշել ենք, որ այդ խոսակցությունները շատ կլրջանան առաջին պաշտոնական արդյունքներից հետո, գոնե կեսից որ պաշտոնական արդյունքները լինեն, այս գիշեր ժամը 12-20-ի կողմերը ենթադրենք, դրանից հետո արդեն մոտավորապես հարկ կլինի նստել դաշինքով քննարկման, հասկանալ ինչպիսի հնարավոր կոալիցիոն բանակցություններ կարելի է վարել, ում հետ կարելի է վարել, ում հետ ոչ, քաղաքական ուժերն անշուշտ ունեն իրենց դիրքորոշումները, ես ունեմ իմ դիրքորոշումը, և պայմանավորվել ենք, որ երեք կողմերից միաձայն համաձայնությամբ է արվելու ամեն ինչ, այսինքն այս հարցը այն հարցն է, երբ փողզիչում այն որոշումներ չեն լինելու, ասենք երկու կուսակցությունը մի բան ասի, ես ուրիշ բան ասեմ, բնենք այդպես որոշենք կոալիցվել կամ չկոալիցվել։ Անկախատեսելի արդյունքներ են լինելու, հաշվի առնելու, որ Գյումրիում նախկինում էլ ընդդիմությունն է եղել այն ժամանակներ, երբ ընդդիմությունն է հաղթել Պարոն Բարսեղյան։ Շատ վաղուց, կոնե մեզ համար արդյունքները էապես կանխատեսելի են եղել, մեզ որ ասում եմ, ի նկատի ունեմ անձամբին ժուռնալիստների ասպարեզակումբի, որովհետև մենք շարունակաբար հենվել ենք մեր հետազոտությունների վրա, և հիմա էլ ունենք հետազոտություններ, որոնց հրապարակել էի Մաշչյանի, որովհետև դրանք մերն են, և կարող են մեկնաբանվել որպես կողմնակալ արդյունքներ, ընտրություններից հետո կարող եմ ես այդ հետազոտությունների արդյունքները հրապարակել։ Կանխատեսելիության մասով մենք կանխատեսում ենք, որ այն ինչ կարելի է հրապարակել, մի անձնյա որևէ մեկը քվեների մանդատների կեսից ավելին չի ստանա, և այսպես թե այնպես կոալիցիոն խոսակցությունների կարիք կլինի, օրենքը թույլ է տալիս և կոալիցիոն համաձայնությամբ ձևավորել քաղաքային իշխանություն, և դրա անհնարինության դեպքում երկրորդ փուլում քվեարկելով համայնքապետ ընտրել նրան, ով ամենաշատ քվեները կհավաքի, այսինքն հարաբերական մեծամասնություն, օրենքը նաև պնդում է, որ քաղաքապետ դարձած անձին 1 տարի շարունակ անվստահություն հայտնելու իրավունք չկա, և եթե որևէ մեկը փոքրամասնության կամ հարաբերական մեծամասնության քվեով կդառնա համայնքի ղեկավար, այսպես ասած կունենա գործելու 1 տարի ժամանակ, ցույց տալու թե ինչպես է աշխատում, գուցե դրանից հետո կստանա նաև մինուսների բարեհաճությունը և քվեն, կարող է ձևավորվել կոալիցիոն, կարող է չձևավորվել, և հարաբերական մեծամասնությամբ մեկը դառնա համայնքի ղեկավար։ Մեր կռահումները, սրանք ենթադրություններ են, 5 քաղաքական կամ շատ-շատ 6 քաղաքական ուժ կարող են հայտնվել ավականու կազմում, որովհետև Շեմը նաև իջել է, ինչպես գիտեք, 4% կուսակցությունների համար, 6% դաշինքների համար, այո, մենք հաղթահարել ենք 6%-ը։